Միշար կանոններ պարտադիր են բոլոր տեղերում։ Լինի վարսավիրանոց, հանրային սննդի օբյեկտ, չին հրապարակ, թե խանութ, նախ անհրաժեշտ է անձնակազմին ապահովել մեկ անգամյա օգտագործման դիմակների պահուստային պաշարով, հաշվի առնելով, որ դրանք առնվազն 3-ից 4 ժամը մեկ պետք է փոխել։ Պարտադիր ձեռքերի համար հականեխիչներ, ահանիչ միջոցներ ու անձեռոցիկներ էլ պետք է լինեն։ Լինեն նաև պայմաններ ձեռքերի կանոնավոր և անհրակրկիտ լվացման ու չորացման համար։ Հականեխիչների առկայությունը մուտքերի մոտ էլ պարտադիր է, իսկ առհասարակ աշխատանքային տարածքի ախտահանումը գլխավոր անելիքներից է։ Աշխատանքի թե մեկնարկին և թե ավարտին անհրաժեշտ է կատարել տարածքի ախտահանում, օգտագործելով 60-80% սպիրտային հիմքով ախտահանիչ միջոցներ։ Պարետի որոշման համաձայն մանրակրկիտ պետք է ախտահանել հատկապես շփման բոլոր մակերեսները և հաճախակի օգտագործվող այլ պարագաները։ Պարտադիրներից է նաև աշխատակիցներին ջերմաչափելը, օրական նվազագույնը 2 անգամ։ Բացի այդ, 2 ժամը 1 էլ կամ յուրաքանչյուր այցելուից հետո պետք է օդափոխություն իրականացնել։ Գուցե անհարմար է, բայց անհրաժեշտ է, ընդմիջման ժամանակ աշխատավայրը լքել արգելվում է, ընդմիջումը պետք է կազմակերպել համապատասխան կահավորված առանձին սենյակում։ Վարսավիրանոցների և գեղեցկության սրահների դեպքում օգտագործված գործիքների ախտահանում պետք է իրականացվի յուրաքանչյուր այցելուից հետո։ Անհրաժեշտ է նաև կազմակերպել սրբիչների և հիգիենայի այլ պարագաների ամենօրյա լվացք մասնագիտացված կազմակերպությունների կողմից, անմիջականորեն Վարսավիրանոցում կամ գեղեցկության սրահում։ Աշխատակիցների աշխատատեղերի միջև պետք է պահպանվի սոցիալական հեռավորություն, առնվազն 1.5 մետր։ Իսկ հիմա թերևս կարևորագույն պայմաններից մեկը, որ պետք է հիշեն Վարսավիրանոցի և գեղեցկության սրահի աշխատակիցները։ Հաճախորդների սպասարկումը պետք է իրականացվի բացառապես նախապես հեռախոսով կամ առցանց հերթագրման դեպքում։ Միաժամանակ պահպանելով հաճախորդների սպասարկման միջև առնվազն 20 րոպեանոց ընդմիջումներ։ Յուրաքանչյուր այցելու ընդունելուց առաջ նախ պետք է ջերմաչափել և տվյալները գրանցել։ Եթե սուր շնչառական վարակի ախտանիշներով է այցելուն, արգելվում է սպասարկելը։ Աշխատավայրում այս ամենի ապահովումը պատշաճ կազմակերպելու համար պետք է նշանակվի պատասխանատու։ Պարետի կողմից սահմանված կանոնները հսկելու համար պատասխանատու անձ նաև հանրային սննդի օբյեկտներում կլինի։ Տվյալ ոլորտի ոչ բոլոր աշխատակիցները, սակայն, պետք է պարտադրվեն ներկայանալ աշխատանքի։ Անհրաժեշտ է հնարավորինս ձեռնպահ մնալ բարձր ռիսկային խմբի աշխատողներին աշխատավայր կանչելուց, միևնույն ժամանակ պահպանելով պարապուրտի ժամանակ նրանց վճարելու համար սահմանված կանոնները։ Իսկ բարձր ռիսկային խմբի մեջ հիշեք, ներառված են 65 և բարձր տարիքի անձինք, թույլ իմունային համակարգ ունեցող անձինք, օրինակ հասկեղ, քրոնիկ հիվանդություններ ունեցող անձինք, շաքարային դիաբետ ունեցող անձինք։ Այստեղ ևս այցելուների դեպքում էլ ոչ բոլորին է թույլատրվում սպասարկել։ Խոսքը սուր շնչառական վարակների ախտանիշներ ունեցողների մասին է։ Առհասարակ, հանրային սննդի օբյեկտներում արգելվում է 5% ավելի անձանց մասնակցությամբ միջոցառումների իրականացումը։ Թույլատրված քանակով միջոցառումներ իրականացնելու դեպքում սեղանների միջև անհրաժեշտ է ապահովել առնվազն 1.5 մետր հեռավորություն։ Սպասարկումից առաջ, սակայն, մուտքի մոտ պետք է կատարել հաճախորդների ջերմաչափում և տվյալների գրանցում գրանցամատյանում։ Ինչ վերաբերում է սպասքին և խոհանոցային պարագաների ախտահանմանը, նպատակահարմար է մեկ անգամյա օգտագործման սպասքի կիրառումը կամ բազմակի կիրառման սպասքի օգտագործումը, պարտադիր ախտահանման պայմանով։ Չի թույլատրվում օգտագործել ճաքերով, խփված եզրերով, դեֆորմացված, վնասված էմալով սպասք։ Մանրածախ և մեծածախ առևտրի կետերի դեպքում արգելվում է հաճախորդների մուտքն առանց անհատական պաշտպանության միջոցների, դիմակի և ձեռնոցների։ Ինչպես բոլոր տեղերում, այստեղ էլ բացառել է պետք մարդկանց կուտակումները, իսկ կուտակումներ առաջանալու հավանականության դեպքում սահմանափակել մարդկանց մուտքը փակ տարած մինչև ներսում գտնվող մարդկանց որոշակի քանակի դուրս գալը։ 20 քառակուսի մետր և ավելի մակերես ունեցող առևտրի օբյեկտներում անհրաժեշտ է պահպանել սոցիալական հեռավորություն, ապահովելով յուրաքանչյուր անձի համար 8 քառակուսի մետրից ոչ պակաս տարածք, իսկ մինչև 20 քառակուսի մետր մակերես ունեցող առևտրի օբյեկտներում միաժամանակ առավելագույնը 2 անձի ներկայություն։ Վճարման տաղավարների, իսկ անհրաժեշտության դեպքում նաև վաճառքի տաղավարների մոտ առնվազն իրարից 1 մետր հեռավորությամբ տնտեսվարող սուբյեկտը պարտավոր է իրականացնել գծանշում, հերթերը բացառելու և սոցիալական հեռավորությունն ապահովելու նպատակով։ Մի բան էլի անփոփոխ է մնում։ Յուրաքանչյուր օր ժամը 10-ից 12-ը սպասարկվելու է միայն կենսաթոշակային տարիքի անձինք։ Սահմանված կանոնները խախտելու դեպքում նախատեսված են պատժիչ միջոցներ։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։